Եվրասիական միությանը միանալը չի ազդի կրթության ոլորտում զարգացման ուղղությունների վրա, քանի որ Հայաստանը ինքն է որոշում ազգային կրթական բովանդակությունը, բացի այդ Եվրասիական տնտեսական միության պայմանագիրը չի ենթադրում առանձին կրթական նախագիծ. Ազատության հետ զրույցում նման համոզմունք հայտնեց կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Նախարարը նաև տեղեկացրեց, որ ԵՏՄ շրջանակներում դրված է բուհերի դիպլոմների փոխճանաչման խնդիրը։ Այսօրվա դրությամբ ամենամեծ արդիականություն ունեցող հարցը ԵՏՄ տարածքում դա ընդհանուր տնտեսություն, ընդհանուր աշխատաշուկա տրամաբանության մեջ որակավորումների, դիպլոմների, պետական կրթության մասին վկայող պետական փաստաթղթերի ճանաչման, փող ճանաչման խնդիրն է, որը այսօր արդեն ունի իրավական բազա լուծվելու համար, դա ԱՊՀ իրավական բազանը և երկկողմանի պայմանագրերը, երևի թե ԵՏՄ-ի շրջանակներում այդ փող ճանաչման հարցը կդառնա էլ ավելի դյուրին և էլ ավելի արագացված կերպով։ Կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրեն Անահիտ Բախշյանի կարծիքով, սակայն չնայած պնդումներին, թե փոփոխություններ չեն լինելու, ինքն այս առումով լուրջ մտավախություն ունի։ Բախշյանի դիտարկմամբ ընդհամակցության արդյունքում ի վերջո նահանջ կկատարվի դեպի խորհրդային կրթական համակարգ և նման քայլեր արդեն նկատելի են։ Դա ուղղակի հերթական անգամ մեր ազգային արժանապատվությունը կխփի և արդեն ես նկատում եմ, դա մենք մի ծայրահեղությունից կընկնենք մի ուրիշ ծայրահեղության մեջ։ Ես հիշում եմ խորհրդային ժամանակները, ամեն տեղ ռուսերեն էի լսում, տրանսպորտում, փողոցում, որը շատ ճղայնացնում էր ինձ։ Այո, լեզուն պետք է շատ լեզուներ իմանաս, բայց երբեք ոչ քո ինքնության հաշվին։ Հիմա ռուսական քաղաքականության ծանոթ լինելով, ես այդ դրանից վախենում եմ։ Նախարարի խոսքով անկախ հանգամանքից, որ օրինակ Ռուսաստանում կրթությունը 11-ամյա է, իսկ Հայաստանում 12-ամյա, դպրոցների դիպլոմները փող ճանաչվում են Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներում, Աշոտյանը նաև վստահեցնում է, որ մոտ ապագայում շրջադարձային փոփոխություններ չեն սպասվում։ Մեզ համար կարևորը Հայոց ցեղասպանության 100-ամյակին, 100 տարելիցին ընդառաջ իրականացնել կրթական ծրագրեր չհետապնդելով քաղաքական նպատակներ։ Երկրորդը մեզ համար կարևոր է շահունակել միջազգայնացումը կրթական համակարգի, և երրորդը մեզ համար կարևոր է ընդգծել Հայաստանի ուրույն դերը և դերակատարությունը, ինչպես եվրոպական կրթական տարածքում, այնպես էլ մեր ԵՏՄ հնարավոր գործընկերների շրջանակներում, որովհետև գաղտնիք չէ, շատ ու շատ ուղղություններով մենք մեծ առաջընթաց ունենք։ Անահիտ Բախշյանը մինչդեռ վստահ է, որ առանց նման փոփոխությունների Հայաստանը չի կարող համագործակցել միության մյուս անդամների հետ, քանի որ նշված երկու համակարգերի միջև կան մի շարք տարբերություններ։ Մեր երեխաները եվրոպական կրթական համակարգին էին ինտեգրվելու, այս տեսակետից կողմ էի 12-ամյա կրթությանը, իսկ հիմա Եվրոպայից պոկվեցին, գնացինք, մտանք Եվրասիական տնտեսական միություն, հավելում է Բախշյանը։ Մաքրվել ենք այդ, կարծես, այդ ազդեցությունից, պետք չի, որ նորից ընկնենք դրա տակ։ Մեր այն հարցին, թե արդյոք ԵՏՄ անդամ երկրներում նախատեսվում է ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ դպրոցներում ցեղասպանության վերաբերյալ դասընթացների կազմակերպում, Աշոտյանը պատասխանեց. Շատ հասկանալի նպատակներով և շարժառիթներով ես այս պահին չեմ հրապարակի այն երկրների անունները, որոնց հետ մենք աշխատում ենք, որպեսզի զերծ պահեմ մեր գործընկերներին թուրք-ադրբեջանական հնարավոր ճնշումներից, լրացիչ տեղեկություններ աշխատանքների մասին կիմանաք 2015 թվականի սեպտեմբերի 1-ին։ Անահիտ Բախշյանը հարց է տալիս, եթե դա իրականություն դառնա, ապա փոխարենը մեր դպրոցականներին ինչ են պարտադրելու ռուսները կամ ղազախները։ Ով գիտի, ես չգիտեմ, հենց այնպես ռուսները կամ ԵՏՄ-ն մեր ցեղասպանության մասին Ղազախստանը իր դասագրքերում դիտնի։